գնահատել նաև Կենտրոնական ընտրական հանձնաժողովում երեկ տեղի ունեցածը, որովհետև հենց նոր անկախ դիտորդ կազմակերպության ղեկավարը կրկնեց, որ դիտորդական խմբեր կան, որոնք քաղաքական կողմնորոշում ունեն եւ իրավունք չունեն դիտորդական առաքելություն իրականացնել։ Ասեմ ավելին, երեկ բավականին բուռն լռության օր ենք ունեցել, ինչպես այդ ձեր կողմից մատնանշած գործընկերս ներկայացրել էր, ինչպես հասկացա, մեր Հայաստանի Հանրապետության պատմության ամենաերկար նիստն է կայացել երեկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, ու այդ գնահատողականությունը այն էլ ընտրության օրով լրացուցիչ նոր խախտումների արձանագրման հիմք է հանդիսանում։ Ես եւս երեկ, քանի որ այն երեք դիտորդական առաքելություններից մեկն էի, ու քննվում էր մեր երեք դիտորդական առաքելությունների հետագա հավատարմագրման հարցը։ Ասեմ ավելին, այդ նույն օրը իշխանական պատգամավորը մեր վերաբերյալ զրպարտչական ու վիրավորանքի տարրեր պարունակող գրառում էր կատարել։ Այդ հարցի հետ կապված ես բնականաբար իրավական ու դատական ատյաններում կհաղորդակցվեմ տվյալ անձնավորության հետ ու կոնկրետ ասեմ, Արուսյակ Ջուլհակյանը, քաղաքացիական պայմանագրի պատգամավոր, կոնկրետ իմ անունն էլ այդ թվում եւ մի քանի այլ դիտորդական առաքելությունների ներկայացուցիչների անուններ հրապարակել էր ու կոնկրետ եւ վիրավորանք կար այդ հրապարակման մեջ իրավական տերմինոլոգիայի ու մեր երկրում ձևավորված դատաիրավական պրակտիկայի տեսանկյունից եմ ասում։ Երբ զրպարտչական եւ ամենամեծ խնդիրը կայանում էր նրանում, որ իր գրառման մեջ թիրախավորել էր վեց հավատարմագրված դիտորդական առաքելություններից երեքին եւ տակը հղում էր արել մյուս երեքի ներկայացուցիչներին, որ մեր վերաբերյալ վերահսկողություն իրականացնեն։ Այստեղ իմ մոտ օբյեկտիվ դիտարկում է առաջացել։ Արդյոք իշխանությունը, որը ի տարբերություն այլ ուժերի մասնակցություն ունի Վաղարշապատի ընտրություններին, համագործակցում է մյուս երեք դիտորդական առաքելությունների հետ ու այստեղ լուրջ ես մտահոգություն ունեմ նրանց անկողմնակալության ու անաչառության ու չեզոքության սկզբունքների պահպանման հետ, ինչը երեկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի բավականին ծավալուն ու երկարատև նիստի ժամանակ հայտնեցի եւ խնդրեցի վարույթի առարկա դարձնել, եթե չդարձնեն, բնականաբար մենք էլի դիմում կներկայացնենք, մեր արձանագրությունները կանենք։ Իմ հետ կապված կոնկրետ ասեմ, մենք պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնն ենք, այդ ձեր կողմից մատնանշած առաքելության ներկայացուցիչը դիմում էր ներկայացրել, ԿԱՀ-ն մերժեց վարույթը իր դիմումի հիման վրա, բայց ինքը ինքնուրույն վարույթ նախաձեռնեց այդ փաստերի ծագման հիմքով։ Մեր պարագայում ընդհանրապես տեղին չէր, որովհետև այն երեք հղումները, որ բերված էր, որը ըստ այդ առաքելության մենք չեզոքություն ենք խախտել, այդ երեք ելույթներն է տեղի էին ունեցել մինչև մեր հավատարմագրումը որպես դիտորդ։ Ու այնտեղ բավականին ուրիշ իրավական խնդիրներ կար, որոնք ես բարձրաձայնեցի։ Մի խոսքով կարծում եմ այդ նիստը ապագայում վաղը հասանելի կդառնա, կարող ենք այդտեղից մեջբերումներ կատարել, բայց բավականին ասեմ նաև իրավակիրառ պրակտիկայի հետ կապված հետաքրքիր քննարկում գնաց, օրենսդրական իրավական խութեր քննարկվեցին ու նաև Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր պրոֆեսիոնալ վարքագիծ դրսևորեց, որովհետև իրապես ինչքան էլ մտահոգություն ներկայացվեցին, երկկողման են մտահոգությունները ու ընտրություններից մեկնության հիմք հավատարմագրումը դադարեցնել, դա առնվազն միջազգային իրավունքի տեսանկյունից միջազգային սկանդալ էր դառնալու եւ մենակ այդ հանգամանքն էր այս ընտրական գործընթացը կասկածի տակ դնելու, բայց այնուամենայնիվ նաև արձանագրվենք, որ մեր աշխատանքները բավականին խաթարվեցին, հա, երեկվա ընթացքում։